Ողջույն, սիրելի բարեկամներ։ Ցիտրուսային միրգ մանդարինը սապատազգիների ընտանիքի ցեղի մշտադալար բույս է։ Ըստ որոշ հետազոտողների, մանդարինի բոլոր ձևերը պատկանում են մեկ տեսակի՝ սովորական մանդարինին, իսկ մյուսներն առանձնացնում են դրա միջև 13 տեսակ։ Առավել տարածված է ճապոնական մանդարինը, որը թույլ աճեցողությամբ 2-ից 3 մետր բարձրության ծառ է։ Տերևները խոշոր են, օվալաձև, երբեմն ծալքավոր, վերևի մակերեսը մուգ կանաչ գույնի թույլ զարգացած տերևակիցներով։ Պտուղները տափակ կլորավուն, կեղևը կաշենման հաստ, բաց նարնջագույն, հեշտությամբ անջատվում է պտղամսից։ Կազմված է առանձին բաժնյակներից, որոնք պատված են շատ բարակ սպիտակ թելանման հավելվածքներով։ Հյութալի է, քաղցր, թթվաշ, հաճելի համով և բույրով։ Պարունակում է մինչև 12% շաքարներ, 0-ից 1% կիարոնաթթու, 0-ից 45% պեկտինային նյութեր, ինչպես նաև հանքային նյութեր և վիտամիններ։ Պտուղներն օգտագործվում են թարմ և վերամշակված վիճակում։ Որպես դեղամիջոց օգտագործում են պտուղները, կեղևը, թարմ կամ չորացրած տեսքով։ Մանդարինը հարուստ է տարբեր վիտամիններով և արժեքավոր դիետիկ մթերք է։ Այն բարձրացնում է ախորժակը, կարգավորում է նյութափոխանակությունը և կազդուրում է օրգանիզմը։ Մանդարինը նպաստում է աղեստամոքսային ուղու գալարակցկանքի թուլացմանը։ Դրա պտուղներն ունեն հակալնդախտային ազդեցություն, իսկ կեղևը օգտագործում են մարսողության ախորժակի բարձրացման նպատակով։ Կոսմետիկայի մեջ մանդարինի հյութը, միջուկը և կեղևը գործածում են դիմակների և անուշադրի մեջ։ Պտղի կեղևը կիրառում են բրոնխիտի, տրախեիտի, կապույտ հազի, սրտխառնոցի ժամանակ։ Դրանից պատրաստած եթերային յուղի շնչումը շատ օգտակար է գերլարվածության, վախի, անքնության ժամանակ։ Մանդարինը հասունանում է նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, այնպես որ անգլալեզու երկրներում պտուղը կոչվում է Սուրբ Ծննդյան նարինջ։ Համեմատած այլ ցիտրուսների հետ մանդարինը ավելի արտահայտիչ հոտ ունի և դրա կեղևը ավելի հեշտ է առանձնացնել։ Այս ցիտրուսի հայրենիքը համարվում է Չինաստանը։ Քանի որ պտուղը աճում է ծառի վրա, այն չի պարունակում ծանր մետաղներ և ռադիոնուկլիդներ։ Մանդարինի էներգետիկ արժեքը 100 գրամում 53 կիլոկալորիա։ Վիտամիններից պարունակում է A, C, B1, B3, B5, 6, B9, կալցիում 4%, մագնեզիում 3% և կալիում 5%։ Մանդարինը բարձրացնում է դիմադրողականությունը։ Պարունակում է մեծ քանակությամբ վիտամին C, որը շատ անհրաժեշտ է ցուրտ եղանակին։ Ակտիվացնում է իմունային բջիջները, օգնելով մարմնին պայքարելու վարակների և վիրուսների դեմ։ Վիտամին C-ի կոնցենտրացիան կախված է մանդարինի տեսակից և տեղափոխման պայմաններից։ Մանդարինը պարունակում է մանրաթելեր և լուծելի և չլուծվող։ Առաջինը ծառայում է որպես պրեբիոտիկ և խթանում է օգտակար բակտերիաների աճին, որոնք բարելավում են մարսողությունը և վերականգնում ստամոքսաղիքային տրակտի միկրոֆլորան։ Երկրորդը օգնում է աղիքային պերիլստատիկային, դրա շնորհիվ այլ սննդանյութերը ավելի լավ են ներծծվում։ Մեկ միջին չափի մանդարինը լրացնում է սննդային մանրաթելերի ամենօրյա անհրաժեշտ չափաբաժնի 8%-ը։ Մանդարինի մեջ եղած B խմբի վիտամինները պաշտպանում են նյարդային համակարգը և հանգստացնում, իսկ վիտամին C-ն կարգավորում է վերերիկամային խցուկների աշխատանքը, նվազեցնելով ստրեսի հորմոնի սինթեզը։ Բացի դա, մանդարինի եթերայուղը օգնում է անքնության և վատ տրամադրության դեպքում, օգնում է մրսածության ժամանակ։ Մանդարինը մաքրելիս սպիտակ շերտը մի հեռացրեք, դրանք պարունակում են ֆլավոնոիդ նոբիլետին, որն ունի հակաբորբոքային ազդեցություն։ Մրսածության դեպքում նաև խորհուրդ է տրվում թեյ խմել մանդարինի կեղևից, այն օգնում է չոր հազին և ունի խորխաբեր հատկություն։ Ասկորբինաթթուն նաև օգնում է բարձր ջերմության ժամանակ ջրազրկման դեպքում, իսկ մանդարինի յուղը կանխում է բակտերիաների և սնկերի զարգացումը։ Մանդարինը արագացնում է նյութափոխանակությունը, չնայած այն հանգամանքին, որ մանդարինի մեջ բավականին շատ շաքար կա, այն ունի ցածր կալորիականություն և նպաստում է քաշի կորստին։ Նրա կազմի մեջ առկա կալիումը և կալցիումը բարելավում են նյութափոխանակությունը
Իսկ մանրաթելերը առաջացնում են հագեցվածության զգացողություն և երկար ժամանակ բավարարում են քաղցը։ Եթե ամենօրյա սննդակարգին ավելացնեք 10 գրամ լուծվող մանրաթելեր, կարող եք ազատվել որովայնի ճարպային կուտակումներից և նվազեցնել ճարպակալման ռիսկը 3-7%-ով։ Ա և Ց վիտամինների բարձր քանակի շնորհիվ այս ցիտրուսը բարելավում է մաշկի վիճակը։ Բացի այդ, մանդարինը արագացնում է վերքերի բուժումը և պայքարում է վաղաժամ ծերացման նշանների դեմ, կնճիռներ, չորություն, մաշկի առանցքականության նվազում։ Ասկորբինաթթուն նաև խթանում է կոլագենի սպիտակուցի սինթեզը, որը անհրաժեշտ է ոսկորների, ջլերի, մազերի և եղունգների համար։ Մանդարինը պաշտպանում է երիկամները քարերի առաջացումից։ Դուք կարող եք ավելի հաճախ ուտել մանդարին, եթե ցանկանում եք նվազեցնել երիկամներում քարերի առաջացման ռիսկը։ Ցիտրուսային մրգերով հարուստ դիետան մեծացնում է մեզի մեջ ցիտրատների մակարդակը։ Այս նյութերը խանգարում են կալցիումի աղերի բյուրեղացմանը, որոնք վերածվում են պինդ կալցինատների, իսկ երիկամների քարերի մեծ մասը ձևավորվում է մեզի ցիտրատների ցածր մակարդակի պատճառով։ Նվազեցնում է նորագոյացությունների զարգացման ռիսկը։ Ցիտրուսի կազմի ֆլավոնոիդները ոչ միայն հեռացնում են բորբոքումները, այլ պաշտպանում են մարմինը ազատ ռադիկալների դիսբալանսից, ինչը կարող է հանգեցնել հյուսվածքների վնասների և ուռուցքային հիվանդությունների առաջացման։ Բացի այդ, այս հակաօքսիդիչները կարող են ճնշել քաղցկեղի բջիջների աճը։ Ավելին օգտակար է մանդարինի ոչ այնքան պտղամիսը, որքան կեղևը, որտեղ կան մեծ քանակությամբ ֆլավոնոիդներ, ընդ որում ավելի շատ, քան կիտրոնի և թուրինջի կեղևներում։ Մանդարինը ամրացնում է նաև սրտի մկանները։ Պարունակում է ալկալոիդ սինվրին, ինչը նվազեցնում է վատ խոլեստերինի մակարդակը, և իհարկե պարունակում է նաև կալիում, որը հեռացնում է ավելցուկային ջուրը, կարգավորում է արյան ճնշումը և ամրացնում է սրտի մկանները։ Ոչ պակաս օգտակար է վիտամին C-ն սրտի համար, այն դարձնում է անոթների պատերը դիմացկուն և առանցքական։ Բացի այդ, ասկորբինաթթուն օգնում է ավելի լավ կլանելու երկաթը։ Նրա պակասի դեպքում սիրտը պետք է աշխատի նորմայից շատ ամբողջ մարմինը թթվածնով ապահովելու համար։ Այս միրգը բարելավում է տեսողությունը։ Մանդարինը օգտակար է աչքերի առողջության համար։ Վիտամինան լավացնում է տեսողությունը, ամրացնում է եղջերաթաղանթը, օգնում է ավելի լավ տեսնելուն մթության մեջ և պաշտպանում է լորձաթաղանթը, իսկ վիտամին C-ն պատասխանատու է տեսողական օրգանների արյան մատակարարման համար։ Նվազեցնում է աչքի ճնշումը և նվազեցնում է կատարակտի զարգացման ռիսկը 33%-ով։ Բայց հիշեք, առավելագույն արդյունքի հասնելու համար ավելի լավ է մանդարինը ուտել թարմ վիճակում։ Բարձր ջերմաստիճանի ազդեցությամբ այն կորցնում է իր կազմից ասկորբինաթթուն։ Իսկ այժմ ներկայացնեմ մանդարինի վնասակար հատկությունները։ Բայց մինչ դա, եթե դեռ չեք բաժանորդագրվել ալիքին, բաժանորդագրվեք, նաև մի մոռացեք սեղմել հավանել կոճակը։ Չնայած բոլոր օգտակար հատկություններին, մանդարինը հակացուցված է որոշ մարդկանց։ Ցիտրուսը արգելվում է սուր նեֆրիտի, հեպատիտի և խոլեցիստիտի դեպքում։ Նաև վնասակար է նրանց համար, ովքեր տարապում են ստամոքսի կամ 12-մատնյա աղիքի խոցից։ Բժիշկները խորհուրդ չեն տալիս շատ մանդարին ուտել էնտերիտի, կոլիտի, գաստրիտի և բարձր թթվայնության դեպքում։ Փաստն այն է, որ մանդարինի մեջ պարունակվող թթուները գրգռում են լորձաթաղանթը և ստամոքսը։ Նույն պատճառով մանդարինը չպետք է ուտել դատարկ ստամոքսին։ Բացի այդ, ինչպես մյուս ցիտրուսները, մանդարինը նույնպես ուժեղ ալերգեն է։ Այն կարող է առաջացնել ցան, բերանի այտուցվածություն և նույնիսկ անաֆիլաքսիա։ Մանկաբույժները խորհուրդ չեն տալիս ցիտրուս ուտել մինչև 3 տարեկանը։ Մեծահասակները, ըստ դիետոլոգների, կարող են ուտել օրական ոչ ավելի, քան 5 մանդարին։ Միևնույն ժամանակ ամեն ուտելուց հետո պետք է ողողեք բերանը ջրով։ Եթե կասկածում եք, արդյոք կարող եք ուտել մանդարին, ապա խորհրդակցեք մասնագետի հետ։ Առողջ եղեք, սիրելի բարեկամներ։